հրապարակում բացակում դատական խորհրդի որոշումը։ Որոշումը Արատի և Այո Զորի Մարզայի առաջին անձյանի ընդհանուր երեսյան դատանի դատավոր Տաթուլ Պողոսյանին կարգապական պատասխանատվության ենթարկելու հարցի վերաբերյալ։ Ղեկավարներով Հայաստանի Հանրապետության դատական օրենքի սանդրական օրենքի 94-րդ հոդվածի 6-րդ մասով, 54-րդ հոդվածի 4-րդ մասով և 2-րդ կետով, 156-րդ հոդվածի առաջին մասի առաջին կետով Արսակում դատական խորհուրդը որոշեց Հայաստանի Հանրապետության արտադրության նախարարին Արատի և Այո Զորի Մարզերի առաջին անձյանի ընդհանուր հասարակական դատանի դատավոր Տաթուլ Պողոսյանին կարգապական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ միջնորդությունը մերժել։ Որոշումը ստանալուց հետո ես նոր գնահատականները կտամ։ Թեև դրամփակ է, պարոն Պողոսյան, այնուամենայնիվ մի քանի բառով ներկայացնեք պարոն նախարարի ինչ մասին էր։ Այդ բոլոր հարցերը լրատվական ծառայության միջոցով դուք կարող եք ճշտել։ Ես հիմա այս պահի դրությամբ որևէ բան չեմ կարող ասել։ Նախարարի դիմումի հետ համաձայն եք, որ համաձայն չեք, որ ես կտրականապես դեմ եմ եղել դիմումին և իմ պատճառաբանությունները, ինչպես գրավոր, այնպես էլ դատական իսկ ընթացքում հստակ ներկայացրել եմ ոչ միայն դիմումին, այլ նաև գլխավոր դատախազի հաղորդմանը։ Որպես որ այսքան մնացած է լրատվական ծառայության միջոցով դու կարող եք տեղեկանալ։ Ստեյսում։ Հաջողություն։